Ընդհանրապես այս վերջերս հայկական Facebook-յան տիրույթում բավականին լայն տարածում է գտել ստեղծագործելը եւ քանի որ մեր նոր իշխանությունների գործելավոճի առանցքը սուտն է, կեղծիքը եւ մանիպուլյացիան, ինչից ի դեպ իրենք ամենաշատն են բողոքում, մենք որոշեցինք, որ հայտարարել մրցույթ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում եւ նաեւ դրամահավաք, դրամահավաքը նոր ենք մենք բարձրաձայնում, ինչ այս տեղի ունեցել դրամահավաք ինչ որ մասով արդեն, այսինքն մենք ունենք մեր համակիրների կողմից կոնկրետ աջակցություն եւ հայտարարել մրցույթ, ըստ որի Հանրային Հեռուստաընկերությունն էլ եկավ Նոր Հայաստանը ասենց անունը, ուրեմն հայտարարել մրցույթ հասարակության շրջանում այն քաղաքացիներին, որոնք կարող են արվեստի միջոցով Նիկոլ Փաշինյանի հայտարարած ամենասուտ, հա, նախադասությունը, խոստումը, թեզիսը, հա, ներկայացնել արվեստի միջոցով։ Մրցանակային ֆոնդը այս պահի դրությամբ արդեն իսկ կարող է լինել 1000 ԱՄՆ դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամ, այսինքն այս պահից այդքան է լինելու։ Հաղթողը ստանալու է կամ հաղթողները ստանալու են 1000 ԱՄՆ դոլարին համարժեք Հայաստանի Հանրապետության դրամ։ Մրցույթը անցկացվելու է Facebook-ում, on-line դիտույթում, ըստ էության անցի fake AM կայքով եւ page-ով կիրականացվի, քանի որ ստի դեմ պայքարի այս պահի նորաստեղծ գործիքներից մեկը անցի fake AM-ն է։ Ո՞վ է։ Նալեկներ, ո՞վ է։ Մրցույթի իմաստը հետևյալն է լինելու. արվեստի միջոցով Նիկոլ Փաշինյանի ամենածայրահեղ սուտը, տեսել եք, հիշում եք, չէ՞, հայտնի հեքիաթը, ով կարող է, ով կասի այնպիսի սուտ, որ ես ասեմ, չեմ հավատում, թակավորությանս կեսը կտամ այդ մարդուն։ Հիմա մենք դրա ավելի դրական, հա, պոզիտիվ տարբերակն ենք ստեղծել եւ միջև ամսի 26-ը մենք այդ հայտերը կընդունենք, կհրապարակենք, քաղաքացիները կտեստեն, իրենք կգնահատեն Facebook-ում այդ արվեստի միջոցով ստի ներկայացումը, ավելի մանրամասն այդ դրա մասին մի քանի օրից կասենք, թե ինչպես է լինելու մրցույթը, ինչ նոմինացիաներով, բայց այսօր փաստացի ունենք մենք իրավիճակ, որ ամսի 26-ին մենք կատարելու ենք միջոցառում, հրապարակային բաց միջոցառում, որտեղ եւս մամուլի ներկայացուցիչները կլինեն ներկա, որտեղ այդ մասնակիցները ամենաշատ հավանումներ կամ, չգիտեմ, ինչպես կորոշենք, մենք որոշել ենք, որ չափման միավորը պետք է լինի Նիկոլը, հա, այդ դրա մասին էլ կհայտարենք, թե ինչպես ամենաշատ հավանումներ կամ Նիկոլներ ստացած մարդիկ կհայտնվեն մրցույթում, կլինի պրոֆեսիոնալ եւ նաեւ ոչ միայն պրոֆեսիոնալ, այսինքն ոչ միայն արվեստաներից, արվեստագետներից բաղկացած ժյուրի, որոնք կգնահատեն եւ հաղթողներին մենք կպարգեւատրենք այս պահի դրությամբ նվազագույն ֆոնդը, ինչպես թվում է, կարող նա նաեւ հնարավոր է աճի 1000 ԱՄՆ դոլարն է լինելու, հաղթողները ստանալու են, ստեղ նաեւ մի առիթից օգտվենք, նշում բոլոր այն անձանց, ովքեր որ ամուսներ շարունակ մեզ յուրաքանչյուրից դիմում են, ասում են ինչով օգնենք, ոնց օգտակարանենք, շուտով կհրապարակվի հաշվի համարը, փոխանցեք, ինչքանով կարա թող աջակցի, հավատացեք, որ այո, շատ լավ գործի եք աջակցում, բայց տվեք, փոխանցեք մեր հաշվի համարին այդ գումարները, մենք այդ օգնությունից ավել օգնություն չենք ուզում, մենք կփորձենք պարգևատրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնք որ կներկայացնեն Նիկոլ Փաշինյանի հայտնի ստերը արվեստի միջոցով։